Ռուզան Ասատրյանը Facebook-յան իր էջում գրել է. Որտեղից են սկսվում հասարակության բարոյական արժեքների անկումները, իմ սիրելի ընթերցողներ։ Երեք գիշեր մի գիրք էին ուղարկել, օնլայն, ծանոթանալու տրամադրությամբ։ Ես ընդհանրապես աշխատում եմ իմ աուրան մաքուր պահել փնթի, անառակ, անբարոյական, անուղեղ, հայրենիքը ու շրջապատող մարդկանց իրենց անձնական շահերին ստրկացող ողորմելի մժղուկներից, որպեսզի ձեր հետ առնչվելուց հոգիս արդար պահեմ։ Գիրք գրողի եսի պատկերն է, եթե իր եսով է հանդես գալիս և այն հանրությանն է ուզում ներկայացնել, բարոյական արժեքները չափազանց բարձր պետք է լինեն տվյալ ժամանակի և ապագայի հասարակության դաստիարակության համար։ Որքան էլ որ գիրքը գրողի սեփականությունն է, նույնքան այդ գրողը իր երկրի քաղաքացին է և բարոյական արժեքների պատասխանատուն։ Գիրքը ուսուցիչ է, դպրոց, պատմություն և երանելի է նրա գրողը, հանձին ըսմով Սես Խորենացու, Նարեկացու, Ադոնցի, Թումանյանի, Սևակի և մյուս սակավների։ Ես հասկացա, թղթի մակուլատուրա համարվող այս գիրքը պատահական չէին ուղարկել։ Այո, ուղարկողը լավ ճանաչելով անձս մտածել է, որ անտարբեր չեմ լինի։ Հեղինակի անունը առայժմ չեմ գրում, խնայելով բազմաթիվ այն անձանց, ովքեր ճանաչում են նրան։ Ոչ մի հրատարակչություն իրավունք չունի տպագրել այդպիսի գրքեր, որոնք չեն համապատասխանում հասարակության բարոյական արժեքներին, որքան էլ, որ այդ գումարները կշոյեն իրենց անձնական գրպանները։ Հաստատ մոտենում են այն օրերը, երբ ես կանրադառնամ տպագրվող գրականությանը, չմոռանալով նաև դասագրքեր մուտք գործած խոտանին։ Մովսես Հարությունյանը Facebook-յան իր էջում գրել է. Երջույի շերը անդրադարձել է Ադրբեջանի քայլերին, վախենում եմ հայերի համար։ Ոչ ոք նրանց չի պաշտպանում Ադրբեջանից։ Հայաստանը նավթ չունի, ադրբեջանցիները սպանում են հայերին։ Երևան այցից ժամանակ գնացել է երկու մանկատուն, որտեղի հայ երեխաները ծնողներ չունեին, որովհետև նրանք սպանվել էին ադրբեջանցիների կողմից, խոսքեր չկան։ Թվիթերը իր էջում գրել է շերը, Շերլին Սարգսյան։ Վիգեն Ծատրյանը գրում է. 30 տարի խաբված, թե կրադարձված ժողովուրդը պետք է գիտակցի, խաղաղության այլ ընտրանքը պատերազմն է, իսկ պատերազմ ցանկացողների նպատակն ու երազանքը մեր պետության կործանումը, դա է միակ իրենց փրկությունը պատասխանատվությունից խոսափելու, ազատվելու, իշխանությունը զավթելու համար։ Հայաստանը չի կարող դիմակայել Ադրբեջանին և նրան աջակցող թվով 90 միլիոն թուրքական տանդեմի դեմ, նաև Ռուսաստանի, Իսրայելի, Պակիստանի պետությունների աջակցությունը, ինչին ականատես եղանք 44-օրյա պատերազմի ժամանակ, չհաշված նաև Հայաստանի ներքին թշնամիների միությունը, ագրեսոր Ադրբեջանին։ Ես կողմ եմ և իմ աջակցությունն եմ հայտնում մեր վարչապետ Նիկոլ Փաշնյանին գնալ տեսանելի և ապագա ցույց տվող այն ճանապարով, որը կբերի Հայաստանի խաղաղության։ Վստահ եմ, Փաշնյանը ինչ որոշում էլ կայացնի, դա բխելու է մեր պետության շահերից, լինելու է ի նպաստ Հայաստանի ապագայի։ Խաղաղություն չի նշանակում բարեկամություն, նշանակում է վերջ պատերազմին, խաղաղություն հայոց աշխարհին։ Քրիստինա Վարդանյանը գրում է. Արցախյան առաջին պատերազմը դժբախտությունների, հազարավոր զոհերի, սովի, աղքատության, արտագաղթի, անգրագիտության, դժվարության սկիզբ դրեց Հայաստանում, որի արդյունքում երկիրը առաջընթաց ապրելու փոխարեն հետընթաց ապրեց։ Վախի և ստի, խավարի և սովի մատնված ժողովուրդը 34 տարի հանուն Արցախի հայրենիքի մատաղարեց ծերուններ, որի արդյունքը եռաբլուրն է, Արցախի հայրենիքից և արցախցիներից ստացած միակ ժառանգությունը։ Տասնամյակներ շարունակ Արցախի հողը պաշտպանող հայաստանցի զինվորին նվաստացրել են, ծեծի ենթարկել, շինծու գործեր կարել նրանց վրա, որի արդյունքում տղաները հայտնվում են դժբախտ և դժգույն Շուշիի բանտերում, ստորացվում այնքան, մինչև ծնողները Հայաստանից գումարին ուղարկում և որդուն ազատում, զինվորներից Ղարաբաղցի հրամանատարները զենքեր էին գողանում, վաճառում հարևան երկրներ և որպես պատիժ զինվորը կրկին բանտում էր հայտնվում։ Հայաստանցի զինվորներին Ղարաբաղցի գեներալները որպես ծրուկ էին օգտագործում իրենց հյուրանոցները, տղյակները կառուցելու, հողերը մշակելու համար։ Հայաստանցի մայրը երբևէ ոչ մի գնահատանքի չի արժանացել, ոչ Արցախի ղեկավարության, ոչ էլ հասարակ արցախցու կողմից, միշտ մեզ արհամարել, անիծել ու վիրավորել են, բայց մենք կրկին մեր որդիներին ուղարկել ենք Արցախ։ Դայում եմ այս նկարին ու մի բան եմ ուզում ասել Արցախի վերնախավին ու ժողովրդին, անաղուած քրդիշուն։ Մայիս Սաֆարյանը գրում է. Այո, իմաստուն է ժողովուրդը, որ ստեղծել է ասացվածքներ, առածներ, աքսիոմաներ, աֆորիզմներ։ Այսօր կարծես թե ականատես ենք լինում դրանցից մեկին, ուրիշի համար սրած բիզը կարող է մտնել քոք համակը։ Եթե տրամադրություն չունեք, կարող եք նայել ռուսական ցանկացած TV ալիք, վստահեմ կհրահրաք տեսնելով, լսելով այն հիստերիան, վախի այն մթնոլորտը, որը տիրում է նրանց ստուդիաներում, մարդիկ, որոնք լեկտորեն աշխարհին տեղորի են ենթարկում միջուկային զենքի սպառնալիքով, այսօր սարսափած խոսում են դրա կիրառումից, ֆորմալ առումով դրա պատճառը Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու առաջարկն է ՆԱՏՕ-ին, կանխարգելիչ միջուկային հարված հասցնել Ռուսաստանին, որպես
Ես նրա մտքով երբեք չանցնի շանտաժի ենթարկել մարդկությանը, բայց դա կրկնում եմ, ֆորմալ առումով, իսկ իրականում ռուսական կողմի անհանգստության պատճառը ուրիշ է, դա Ուկրաինայի ՊՆ նախարարի հայտարարությունն է, որը բաց տեքստով հայտարարեց, որ Ռուսաստանը միջուկային զենք չունի, քանզի ունեցածի օգտագործման ժամկետը վաղուց անցել է, եթե չեմ շփոթվում, նման միտք ես ասել եմ մի տասը, եթե ոչ ավելի տարիներ առաջ, որ այդ հրթիռների, մարտագլխիկների, այդ հանգարժեք մասերը վաղուց կողացված են և դրանք ուղղակի դեկորատիվ առարկաներ են, մարդկանց երկրներին վախեցնելու համար. Այդ ժամանակ իմ լավ ընկերները լավ հարարացին, վերջում էլ ինձ լավատես պայծառատես անվանեցին, ես հաստատ պայծառատես չեմ, բայց ռուսական միջուկային զենքի սպառնալիքը բլեֆ է, դա հաստատ է, այլապես այդպիսի աղմուկ չէր լինի, հիշեցնեմ, որ ռուսաստանը միջուկային զենքի վերջին փորձարկումը կատարել է 97 թվականին, 25 տարի առաջ, ու ինչպես մտնում են մասնագետները, դրանց սրոք Խլանյանին 20 տարի է, այդպիսի բան էր, Հակոբ Բադալյանը գրում է, եթե օրինակ կասկածում ես, որ Պուտինյան վարչախմբը օրերի, շաբաթների կամ ամիսների ընթացքում ոչնչանալու է, հանրային շատ ճերտեր դա անկալում են որպես Պուտինի և վարչախմբի անդեպ սիրո խոստովանություն։ Եթե կասկածում ես, որ Միացյալ Նահանգները ամենակարող է, հանրային շատ ճերտեր դա անկալում են, որ դու սերես խոստովանում Պուտինին և նրա վարչախմբին։ Եթե դրավատես Եվրամիության քաղաքական կարողությունների հանդեպ, հանրային տարբեր շերտեր դա անկալում են որպես խոստովանություն Պուտինին և նրա վարչախմբին, երբ համարում ես, որ Ռուսաստանը Կովկասում դեր ունի, ազդեցություն և հարցերի լուծումը իապես կախված է լինելու Մոսկվայի դիրքորոշումից, հանրային տարբեր շերտեր դա անկալում են որպես սիրո խոստովանություն Պուտինին և նրա վարչախմբին։ Իհարկե կան մարդիկ, որ այդ ամենն ընկալում են զուտ իբրև կոմերցիա, առևտուր ՖՍԲ-ի կամ ԿԳԲ-ի հետ, և գործնականում հայելային իմաստով նույն պատկերն է արևմուտքի հանդեպ, եթե անվերապահ չես ընդունում ռադե փրչային դերը։ Քաղաքական իրողությունների չափումների այդ օրինակ, առավելապես գայական, հուզական, համակրանք հակակրանք, երկրպագուական սանդղակի ներդրումը Հայաստանի հասարակական միջավայր, ըստ իս միանգամայն մտածված տեխնոլոգիա է, որը խոշոր հաշվով ձեռնտու է բոլոր արտաքին խաղացողներին, բոլորին ձեռնտու է այն իմաստով, որ դա Հայաստանի հանրությանը զրկում է սուբյեկտային գիտակցումից, այդ առումով է, որ Հայաստանի ռազմավարական խնդիրը խոշոր խաղացողների շահերի համադրման ուղղությամբ ջանքն է, և որքան նրանց շահերը գտնվում են սուր հակադրության ռեժիմում, այդքան Հայաստանից պահանջում է բազմապատկել համադրման ջանքերը, և սա որևէ կապ չունի, թե ով է մեզ դուր գալիս, իսկ ով ոչ, որովհետև, երբ մենք գործում ենք շահերի հակադրությանը համահունչ, ապա այստեղ արդեն իրադարձությունների զարգացման հարցում մեզանից կախված չի մնում գրեթե ոչինչ, հատկապես մեր այսօրվա ռեսուրսային ներուժի և ներքին հարաբերությունների մեղմ ասած ոչ բարվոք միջավայրի պայմաններում, բաց սպասողից համապարփակ ինստիտուցիոնալությամբ սուբյեկտ ճանապարհ անցնելու համար է, մենք պետք է կարողանանք աշխատել հակադիր խոշոր շահերը մեր կետում առավելագույնս համադրելու ուղղությամբ, ըստ էության, մենք այդ ընտրության առաջ ենք, ոչ թե աշխարհաքաղաքական, այս կամ այն ուղղություն ընտրելու, Գարով Սեփյանը գրում է, իմ շատ սիրելի Աննա, այո, իմ, որովհետև դուք և ձեր ամուսինը, իմ ցավը, իմ երկրի դարավոր ցավը, վերցրեցիք ձեր ամբոր ծոսերին, և այդ օրվանից դարձաք իմը, ես անգամ բարերի մեջ եմ անչափ զգույշ, ցավը տանեմ ասում եմ նրանց, ում ցավը իրապես պատրաստ եմ վերցնել իմ վրա, դուք իմ ցավը, իմ երկրի ցավը տանում եք, ուստի ես էլ ձեզ կասեմ, իմ Աննա, ցավը տանեմ, իմ ծանոթ հարազատս, ես Աստծուն շնորհակալ եմ, որ այդ պատմության այս փուլում ձեզպես մաքուր հոգի, ազնիվ, նվիրյալ, քաջ հայրենասեր, անկոտրուն և տոկուն մարդիկ են երկրից ղեկին, երբևէ ոչինչ հենց այնպես չի լինում, Աստված գիտի, ում ուսերը ինչ տարողություն ունեն, դուք կարող եք, դուք դա կանեք, դուք հայրենիքիս խնդիրը կլուծեք, քանզի Աստված է ձեր թիկունքին, և ինչպես գնահատող և ամեն ինչին խորապես մոտեցող մարդիկ, ովքեր ձեզ քաջալերում են, ուժ են տալիս, ովքեր ձեզ գնահատում և երախտապարտության խոսքեր են ուղում, և դուք հասկանում եք, որ գնահատված եք։ Դուք արդեն երկրորդ գրառումն եք անում այս թեմայի շուրջ, առաջինին չարձագանքեցի, առողջական խնդիր ունեի, այսօր անտարբեր չեմ մնա։ Ինձ հարազատ դարձած իմ Աննա, ինձանից շատ կան, ուստի մեր Աննա մարդիկ տարբեր են, և նրանց կարելի է բաժանել խմբի, նախանձողներ, նրանք, ովքեր ձեզ ճանաչել են, և իրենց կրծում են, թե ինչու Աննան պետք է լինի այսօր առաջին տիկինը, և ոչ իրենք, չկամեցողներ, մարդիկ, ովքեր չեն կամենում, որ այս երկրում ինչ-որ լավ բան փոխվի, չենթագիտակցող կամ թրի գիտակցող զանգված, ովքեր չեն կարողանում համադրել իրադարձությունները, հասկանալ, որ պետությունը ծանր մարտահրավերների առաջ է կանգնած, և ամեն ինչ պետք է նուրբ, փուլ առ փուլ, ժամանակի ետապային մոտեցման բանել։ Անգիտակից զանգված, մարդիկ, ովքեր ապրում են իրենց կյանքով, սակայն սրանից նրանից ինչ լսում, կոպիպաստ են անում առանց գիտակցելու, կամակատարներ, մարդիկ, ովքեր ամբողջ կյանքում տիրացույի ձեռքի գործիք են եղել, և մինչ օրս գործում են շնչի արտաշնչի հրամանի տակ։ Դավաճաններ, մարդիկ, ովքեր ամեն իրենց շահի համար, դավաճանել են հայրենիքը, մտերիմ հարազատներին,
Երկիր կործանողներ, մարդիկ, ովքեր երկար ու ձեկտարներ կրծել են երկիրն ու ժողովրդին, և դուք ուզում եք, որ ձեր մարդկային այդ քայլը վերենշված մարդիկ բարի խոսքերով բնութագրեին, դուք եթե անգամ լուտ լինեիք և ընդհանրապես չերևայիք, և նույնն եք ասեին, թե թքած ունեք, հարդամարական եք, թե Նիկոլը ընտանիքին փախցրել է, ինչ ուզում եք կհորինեին, որովհետև վերենշված մարդիկ մեկ նպատակ են հետապնդում, ձեր ազնիվ անունը սևացնել, սիրում եմ ձեզ իմ քույր, իմ անծանոթ, սակայն անչափ հարազատ էակ, անկրկնելի Աննա, Աստված օրհնի ձեր ընտանիքին, և ձեզ տա այն ամենը, ինչ պետք է ձեր առաջ դրված ճանապարհը պատվով անցնելու և իր տրամաբանական լուծմանը հասցնելու համար։ Լյովա Եղեզերյանը գրում է. Երկրին սպառնացող վտանգները ամբողջությամբ մեր հասարակությունը չի գիտակցում։ Իշխան Սաղաթելյան. Հելես Սյուբեկտին նայեք, ժողովրդին անգրագետ է համարում։ Արա, հասարակությունը շատ լավ պատկերացնում է իրենց սպառնացող վտանգները, որոնք երկուսն են. Ռուսաստան-Ադրբեջան-Թուրքիա քիրաֆությունը, ռևանշիստական Հայաստան և պատիվ ունեն բախտախնդիրները ու իրենց արբանյակները. Երկուսն էլ գործում են սինխրոն ու ներդաշնակ, չնայած երկրորդից սպասվող վտանգները մի քիչ գերագնահատեցի. Իշխան, շատ խոսիր, ինչքան շատ խոսես, այնքան քիչ մարդ կավակես գալիք հանրավակին։ Եղեզերենը նաև գրում է, նայում է երկու դաշնակների, Իշխան և Գեղամի զրույցը, անցած օրերի երգն են երգում, նույն դատարկախոսությունը, նույն պաթոսն ու մեծամտությունը, նույն բամբասանքն ու շատլատանությունը, ասում են դադարից հետո սպասեք փոթորկի, կիսամեռի փոթորիկը որն է, կիսամեռը ուշ թե շուտ մեռնում է, մի բան պարզ էր, հուսահատ ու կոտրված էին, ամուր եք, ոչ, պինդ եք, ոչ, ծմեռ է գալիս։